ուղիղ հարցադրեք։ Հիմա Սրբազանին կալանավորում են հենց ձեր խաթր։ Ուղիղ դատարանին ասեք, վախենում եք այս մարդուց։ Կփոխեք ձեր ցուցմունքները, եթե հանկարծ այս մարդը դուրս բերում։ Հիմա միայն այդ հարցն է քննարկվում, ոչ թե ձեզ չի վերաբերվում, հենց ձեր խաթրը։ Ուղիղ պատվաժան դատարան։ Խնդրում եմ հարց վերաբերում դիրքորոշում։ Ոչինչ չայդրեցին, ասին մեզ չի վերաբերվում։ Հակառակ ուղիղ խնդրում եմ հարցը դիրքորոշում։ Եթե քննությունը ստեյության դատանը հարցեր է թե չունի, ես ունեմ դիրքորոշում։ Հարցնում է։ Պատվաժան դատարան։ Ես սանկերտ ասած ուզում եմ վերջում եմ հասկանալ վերջի դատարանը այն 3 հարցերը, որոնք որի հարց են դրանք, բացը հաստատը թե չի։ Տեսեք, մեր խոսքի ժամանակ ֆիքսեցի կոնկրետ հարցը տվեցիք հետևյալը։ Իսկ հիմա աշխատում են դժողները։ Բազաբանեցի։ Ուրիշ հարց չհնչեց։ Դժողներից մեկի խոսքի ժամանակ հարց տվեցիք, ասեցիք հիմա աշխատում են։ Ասեց հա, մյուսի խոսքի ժամանակ ասեցիք աշխատում եք, ասեց հա։ Ուրիշ ոչ մի հարց չկա։ Մեր փորձը մեզ հուշում է թե հարցերը ինչ եք տալիս, որովհետև երբ որ դատավորը փորձում է խոչընդոտանին, ինքը փորձում է դուրսան հարցեր տալ։ Եթե դուք օբյեկտիվորեն իմ համոզմունքն է, ես ինչ տեսել եմ դա եմ ասում, եթե կսխալվեմ, միայն ուրախ կլինեմ, բայց ես տեսա դա։ Ես չտեսա, որ դատանը մի անգամ հարց տա, որը որ դատանի մոտ օրինակ առաջացել է, որ չի կարող խոչընդոտի, հետո ուսումը հարցը հասկանալի է, վերջում կլինի։ Ամեն դժվարներին իմ գործընկերներն են ասում, հարց չտակ, ասեք ընկերներ, որ ազատության մեջ հայտնի։ Կարա ձեր վրա ազդի, թե չէ։ Երկուսն էլ առնվազն 3-ից 4 անգամ ասացին։ Մենք չենք ընդունում, որ մենք կարգավորենք։ Ո՞վ է այդ կարգավորության որոշումը, կամ ես կարող եմ առնելու տերմինային սխալ ասեմ եկեղեցու, բայց որոշում ասեմ։ Եթե ամենաբարձր կետում կանգնած հոգևորականին ամենահայտ կաթողիկոսի որոշումը ասում է ես չեմ ընդունում, չեմ ենթարկվում, ասում են մենք այնտեղ մեզ չեն թույլ տալիս աշխատել, ասում ենք աշխատելու ենք, այսինքն ոչ մի բանի չեն ենթարկվում։ Դատանը մի հատ չհարցնի ընկերներ, բայ եթե այդպես է, օրինակ որ մկրտի Սրբազան ասի դուրս եկեք գալու, օրինակ որ կաթողիկոսի լիազոր անձը դիմում ատաբերել ասել է դուրս եկեք, դուրս չեք եկել, որ մկրտի Սրբազանը ասի դուրս եք գալու, վախենալու է։ Այստեղ դուրս գալու խնդիրը չեն քննարկում, բայց նույնիսկ եթե դա չեն անում, այդ ինչից են վախենալու։ Կամ այդ հարցերը դատանի մոտ չառաջանան, ասենց մանրակը կտորեն հարցերի պատասխանը տվեց պարոն Սարգսյան, ասել ես վարչական խորհրդից, ինչպես նաև բոլոր հոգևորականներ ճնշում են։ Այդ է կստից։ Հա, հասկանում եք, որ սխալ եք լսել։ Դրանց հետո դիրքորոշումները, բայց խայներուց ասա, որ ես չէ, սխալ եք լսել, այդպես չասեցին, ճնշում չեն ասել։ Ասած որոշակի խոչընդոտներ են լինում աշխատանքի մեջ։ Իսկ եթե պայմանական ինչ-որ հոգևորական է, խոչընդոտ է առաջացնում, իսկ դա խոչընդոտ չի, դա օրինական պահանջ է, խոչընդոտը առաջացնում են իրենք, երբ որ եկել են զարթել են եկեղեցին, իրենց ասում են դուրս եկեք, դուք ստեղ չպետք է լինեք, ասում են չէ, մենք ենք տերը։ Მეორე կարող է տաղանդավորական կազմակերպության ղեկավար ասի, ես այսօր ամենահայոց կրկնակի կաթողիկոսն եմ, ես եմ բոլոր եկեղեցիներում կատարակներ մատուցելու, ինչ պետք է ասում, դե որ իրան գնացել են, բայց ոչ մեկ չկա չասի դուրս եկեք, խոչընդոտ։ Սա խոչընդոտի մասին չի։ Սա այնտեղի ընդհանուր գործընթացներն է, որը տեղի ունենում, միշտ կապ ունի գործի քննության խոչընդոտման հետ։ Բայց դուք եք մի անգամից վերցրել, հասկանում եք, երբ որ ֆիքսում եք մի բանի վրա, դա այն անդամ ուզում եք լսել, ի՞նչն է ճնշում, օրինակ, բամը հարց չտակ է ով է այդ ճնշումը։ Եթե տենց եք լսել, նա հարց տվեք, ասեք ով է ձեր վրա ճնշումը արտադրել։ Ինչի համար, իսկ ով է վարչական խորհուրդը, գիտեք։ Այս նույն դժողը ասում է, մենք եկեք հասկանալ։ Ամենայն հարագանքով հանգիստ աշխոն պատվաժան դատարան ըստ էության ձեր թույլ տվությամբ, եթե հնարավոր է 1 րոպե տեխնիկական հայտարարենք, ամենայն հարագանքով արգելի պաշտպանենք կրկին ներողություն խոսքն տատելու համար, որի անհրաժեշտությունը, եթե հնարավոր է 1 րոպե տեխնիկական դատարաններ չէ լազում։ Ես ըլպիջումից օգտվելով պատվարժան դատարան, կարանք հաջորդ իստերը էպեցանենք, որտեղ կրկներից կանգնած չնեն մարդիկ, որտեղ հոգեբանորեն չնշում են։ Ասենք ուզում են դիսահարություն անեն, 5 հոգի կանգնած են դրտից վերևը, սա աշխատանքային պայմանքի։
Ես կարծում եմ, այս դատարանում կան շատ ավելի մեծ դահլիճներ եւ խնդրեմ ուղղակի դատարանին, որ հաջորդ դատականիստները այնպես կազմակերպի, որ շատ ավելի մեծ դահլիճ Կան որտեղ այս պայմաններում Ուղղակի դատավորները շատ են, այս դատականիստի դահլիճը կցված է ու եւս մեկ դատավոր ու մեկ տեղ նիստ։ Մնացած դատականիստերի դահլիճը 3 դատավոր նիստներ են, այսինքն ես իմ նիստերը համաձայնեցնելու համար 3 դատավորի պետք է ասել չճանաչ։ Պատվարժան դատարան, ամենայն դեպս հաշվի առնելով գործի հասարակական հնչեղությունը, մարդկանց ծավալ, քանակը եւ այլն, այսպես են պայմանը չի ելի որ ասում ահագի դեն չեմ անում, բայց ճնշում են առավել եւս չի Փորձեն հաջորդ անգամ փորձել։ Կարելի է այստեղ պատկերին ասել նկատողները 200 կողմերը։ Այս կողմը Հեմի նախին քահանաների վերոլավությունը Ունեք ինչ-որ ղեկավար, երկնակալության տակի կաշխատում, թե ոչ, պարոն Ազատյան։ Պարոն Թախմասյան, ինչու տեր հայրին չթույլ չտվեցիք գալ Թալինի եկեղեցում արարողություն իրականացնել։ Նաև ասացին, որ դուք եք որոշել պատարակ իրականացնել։ Ով թույլ չտվեց, ով է ոչ չտվեց։ Հարցնում եք ինչու անչեք գրել։ Ով է ոչ չտվեց։ Կներեք, եկեք հասկանալ, դուք հարց եք տալիս։ Հարց եմ Ձեր հարցը շրջանառ դուք տեսել եք, արձանագրել եք։ Այո, Թալինի եկեղեցու մարդիկ, ովքեր ներգրաված են պրոցեսի, թույլ չեն տվել։ Դուք ներսում պատարագություն իրականացրել, ձեր հայրի փոխարեն տեղ չեք։ Դուք ձեր կուսակրոնությունը, կարգավիճականը պետք է ունեք։ Դե հիմա վերջով թույլ չի տվել, դուք ասեք, մենք չգիտենք, մարդը փաստացի եկել հետա գնացել։ Ո՞վ է իրավաբանը։ Պարոն Ազատյան, ձեր իր փոքրեց օգիտ է պատրաստել։ Պարոն Ազատյան, ձեր նոր տունը կառուցվում է արդեն։ Ասել եք այդպիսի տեղեկություններ կային, հրապարակություններ կային։ Այստեղ դες ներկայացում հավաքվածության ասացիան։ Բայց դուք ուժորի կարգավիճակով եկել եք որպես Ստեփան Ազատյան։ Բայց դուք նույնիսկ եկեղեցական հագուստով չեք, մենք ինչից ես պիտի դիմենք տերարան։ Ես ինչքան դիտել, որ գարքան ինձ լինելու դեպքում պետք չեն ասում։
Իմ խոսքը սկսեց այնտեղից, որ դատանը միայն այդ հարցը տալիս, որ հասկանա աշխատում են թե չէ, որ իմ պատկերացման, հետո դատական ակտիվներից քանի որ աշխատում են, հետո խոչընդոտի, ես այդպես եմ պատկերացնում։ Բայց նույն ձևով ուզում եմ հիմա իրենց հարց տալու իրավունք չեք տալիս, ես միջնորդում եմ ձեզ, որպեսզի հարց տաք դժողներին, որ քննություն անեք դեպքում, ոչ թե գա լսեք գնաք, քննություն անեք, դժողներին հարցեք, ասեք, Մկրտի Սրբազանին համարում է ձեզ հոգևոր հերանես։ Հարցեք դրանք ինչ են ասում։ Եթե չեն համարում, տեսեք հուշում են դրանց։ Որովհետև իրանք քանի որ գործի երկու շահագրգռված են, հիմա հուշում են։ Եթե ասեն որ հա, կընդունենք որ հա։ Եթե ասեն չէ, դրանք բավոր չէ, ո՞նց է խոչընդոտելու այդ հոգևոր դիրքից իրեն։ Իսկ եթե հա, պատրաստ են ենթարկվել իր հոգևոր չգիտեմ, հազարարությունը այնտեղ կոչվում ցուցում է, այնտեղ չգիտեմ, հա թե չէ։ Նա պես ամեն ինչ պետք է հասկանանք։ Ի վերջո նա էլ հարցն եք ասեք, բա որ ձեզ օրինակ ոստիկանները այդպես պահպանում են։ Այդ իրավիճակում ո՞նց է կարծում կար այն ինչ որ ձերով ձեր նկատում ինչ կոչվում։ Իսկ որ լինի չեք ասի մի անգամից իր ապահների դրա մասին։ Այդպես ամեն ինչ պետք է քննության առարկա դառնա, թե չէ աշխատում եք, թե չէ, հա, ուրեմն խոչընդոտը դեռ չի լինում, էլի։ Հենց զգում եք, տեսնում եք ինչ է կատարվում։ Դա համար մեղադրող են մի հարց տվեք, ասեք, հագելի մեղադրող են, որ ասում եք առաջացանի դատարանի որոշում։ Այդ որոշումը կա հիմա։ Բեկանված է, չէ, չկա, չէ։ Շարունակում եք պնդել եք որոշման հիմնավորումները։ Դա տենենք ինչ է ասում։ Հետո մեկ էլ հարց տվեք, ասեք, իսկ վերաքննիչ դատարանի որոշումը որ ստացել եք, չեք ստացել, օրինական ուժի մեջ մտածա, թե չէ։ Եթե ուժի մեջ մտածա, այդ ինչ եք ասում, որ դա ընդհանրապես ոչ մի նշանակություն չունի, որտեղ գնահատվել է այն փաստերը այդ բարիդրությամբ։ Այս հարցերը պետք է քննարկման առարկա դառնա, թե չէ ցենց ուղղակի գալ ասել գնալ հետո որոշումների մեջ ինչ որ ձեռնարկումներ գրել, ձեռնարկում որևէ բան չկա, պարոն Սարգսյան։ Ես չգիտեմ, բարձրացա դատարանում։ Ես դա երբ որ հարց բարձրացավ, ասեցին որ փաստացի չի աշխատում, դատարանը արդեն ողջան հարց արել, վերջինս փաստացի աշխատում է, փաստացի չեն աշխատում։ Որտեղ այդտեղ կարծիքը չէ, որ վերջինս փաստացի չեն աշխատում։ Դրա համար դա ճշգրտող հարց, որ փաստացի չեն աշխատում, դա ճիշտ է։ Հարցրեք, փաստացի աշխատում։ Այսինքն եթե եկել եմ ես որով ասում եմ, որ ես տեղի քահանան եմ, թե չի նշանակում որ փաստացի աշխատում եմ։ Ես էլ դատավոր եմ աշխատում, հեսա որոշում կայացնում, Սրբազանի կալանքից կազատեմ։ Ես եմ տեքս ուզում։ Հետո դատարանում չէ։ Դատարանում նստած եմ, ինչ մա պատմության գցեմ վրաս ասեմ, ես էլ դատավոր եմ։ Հետո ինչ որ իրենք այնտեղ են ֆիզիկապես Այդ որ ասում եք փաստացի աշխատանք, ուրեմն եթե հարցը ձեր մոտ առաջանում է, պետք է առաջանա շարունակությունը։ Այդ փոխ հարաբերություն գործատու տոն է։ Այդ որ փաստացի աշխատում է, ծու մոտ ես աշխատում։ Եթե տենց բանը հասել է նրան, որ տենց աշխատող, չաշխատող են քննարկում, այլ ոչ թե հոգևոր ծառայություն։ Դա դեռ հասկանանք ով է գործատում, ով է իրան ցուցում տալի, ով է որոշում ճիշտ ու սխալ իրա։ Հետո մա ենթարկվում, ինչու չի ենթարկվում։ Այդ ամեն ինչ բա հարցեր, թե չէ մենակ ասել փաստացի ու շարունակություն չմտածել, այս նրանք երբ որ տար, երբ որ լսել, մենք էլ կհասկանանք, որ դատան իրոք ուզում է հասկանալ կա խոչընդոտման հավանականություն։ Դե ես հուսով եմ, որ ասա արդեն կճշգրտենք, բայց արդեն զգացում է, որ ավարտվում է, որովհետև դրանց չենք անդրադառնում։ Այս նրբությունները։ Ի վերջո, Ասատրյանը ասաց, որ վարչական խորհուրդ կա։ Հիմա իրա մոտել է հարց առաջանում, ասում եմ պետք է հասկանանք, ի վերջո թեմի առաջնորդ կա, հոգևոր խորհուրդ կա, թե վարչական խորհուրդ կա, թե չկա։ Շատ պարզ։ Որպես այդպիսին թեմի առաջնորդ է, բայց այս պահին լիազորությունները վերապահված է վարչական խորհրդի։ Վարչական խորհուրդն է որոշում թեմի առաջնորդի լիազորությունները իրականացնում։ Հետևաբար, այս հարցը ձեր մոտ պետք է հստակ լինի։ Իսկ
վարչական խորհուրդը։ Այո, քանի դեռ չլինեն համապատասխան որոշումներ։ Որտեղ ինքը այս բան որոշումը նկատում եք մայր։ Այո, ես բարձրաբանեմ պատերին դատարան։ Իհարկե դա ամեն ասպետոսի դիրքի։ Եվ ավելին, ես կարևոր բաներ կան։ Իրենք մտքիչ սրբազանի լիազորությունը չեն ընդունում։ Իրենք չեն ընդունում նաև վարչական խորհրդի լիազորությունը։ Քիչ առաջ կնդեցեց ապօրինի նոմ դիքոշները։ Իրենք չեն ընդունում ամենին հաս կաթողիկոսի լիազորությունը։ Եթե նման կեցվածքում են պատասխան դատարան։ Ինչ է իրենց փոխելու մտքիչ սրբազանի որպես թեմի առաջնորդի լիազորությունների իրականացում։ Ոչինչ չի փոխելու, որտեղ չեն ընդունում։ Եվ այստեղ դատարանի հարցը հաստատի աշխատել պատասխան դատարան։